Και αυτή τη μέρα να είναι καρύτα, να κούνομα. Σκέφτε που ζεις κουλί. Σαν να γκάς τσουλί, ο πρέσ κουλί. Համար զարտիկ գույն ունի, ինքը շատ պայծառ է ինձ համար, քանի որ պաշկուճը կյանք չի խլել, ինքը օգտագործված պաշկուճ է, բայց համենայն դեպս մավան գույնը, կարմիր գույնը չունի իր մեջ, ինքը լուսավոր է ինձ համար, խաղաղություն տանող դեպի ծիրանի ու տեղին է, դրա համար ամենուր չեմ կարող իրան կրել, քանի որ ես իրան կրում եմ այն օրերին, երբ ես իրոք շատ տխուր եմ, վերցնում եմ իրան մի հատ զգեստ, սև զգեստ կամ մեկ այլ հանգիստ զգեստ կրում եմ իրան, ու ես իր այդ օղի ես շպումը մարմնիս հետ զգալով ամբողջ էներգիաս փոխվում է։ Սարստերի կաղապարը ապրիլյան պատերազմից հետո եկավ, ու ապրիլյան պատերազմի գյումրեցի հերոսներից ես երկուսին ճանաչում եմ։ Նաև այս զարտը, այսպես ասում եմ, որ ասուցասնում եմ իրանց հետ հավատում եք։ Մասնագիտությամբ ես նկարիչ եմ, նաև նկարիչ կամ դագագործ, ինստիտուտը սավարդելուց հետո ստիպված է այդ տալ Արդակն աշխատանքի, ճիշտ է ժամանակահատվածը իմ մասնագիտությանս մեջ փորձեցի աշխատել տան մեջ, այդ ինտերիերների հայտ փոքր բարելև կանդակներ և այլն, բայց ինչ-որ թե չեմ ընձի այդեղ ռեալիզաց ռեալի աժեք ու իմեջ չէ ինքը։ Փորձեցի զրոյից ստեղծել է, որ եկա արդեն ամուսնացա Հայաստան, եկանք ամուսնացա ու մեր համար շատ բարդ տարիներ կսպասվեր, տեր առջևում է այդ բարդ տարիները, մեր ընտանիքը փորձեց չէ արդակաղթել։ Արդակի հետ ծանոտ չեմ եղել ու չեմ էլ կրնահիշեմ, թե ինչ խեղը որ իրա այդ զարտերը տեսել եմ։ Հեջ մի անգամ չեմ, չի տպավորվեմ է չս, բայց որ տեսել եմ ու հենց տեսնելուցս անմիջապես հետո ծանգություն եմ ունենալ այդ զարտերից, պատճառը չեմ կրնասեմ, թե իրանց տեսքն է եղե Արդակին, թե իդեյան է եղե։ Շատ-շատ հետաքրքիր է, թե երևի իմ շատ մեծ ծանգություն սա իրանց կրել ու որ ես ծանգացած մետաղից շատ ալերգիա ունիմ, մենակ արձատն է ու ոսկին որ կարող է իչ բորբոքվի ագանջներս, թաժը որ նայք կերև այլ որ բորբոքումների արդյունքում ծենք ահագին մետ ծագի, ես գիտեի, որ ես հաստատ չեմ կարողանա կրեմ, բայց շատ շատ սարմացա, որ
Հեջ մի բան չի եղե։ Ինչ-որ սենք դրոշըտ կունենաս կամ գերբըտ կունենաս, դու ես կարձիքով ծանգացած հայքին իրա զարտերի մեջ, թե կուզ մի ադմ պտի ունենա։ Ես պարգուջին փորձեցի իրա ամենավատ եղնելով հանդերձ, փորձեցի իրան սուբլիմացիայի միջոցով բերել մի ադամ մեզ տեղ, որպես այդ պարգուջը լավ ձևի նայվի, այսքան լրիվ ուրիշ կողմը, երբ որ երեխեն հարցն է, ապա էլ ինչի համար կրնա ինքը ծառա, ես կրնանամ կամ որևէ մեկը կրնանամ, պատասխանեմ, որ ինքը կնա նաև ծառա է ավելի լավ բանի համար, ավելի բարի բանի համար, ու այդ արդյունքում ստեզվավ հենց այդ զարդերը։ Եվ ես վստահ եմ, որ կանանց և մայրերի միասնական ձայնը չի կարող իր ազդեցությունը չունենալ։ И я уверена, что объединенный голос женщины-матерей не может не оказать своего влияния. Եվ ես հավատում եմ, որ մայրերի տիեզերական սիրո առաջ կհալվեն աշխարի բոլոր փամփուշները։ Я верю, что перед материнской вселенской любовью расплавятся все патроны на свете. Օրինակ դրանք կվերածվեն այնպիսի զարդերի, որ ես գրում եմ այս պահին։ Например, они превратятся в украшения вроде того, которое на мне в данный момент. Ներկայում իմ գրած զարդերը հալված փամփուշտից են պատրաստված։ Эти украшения изготовлены из расплавленных патронов. Եվ յուրաքանչյուր կին, որ կմիանա արշավին, կունենա նման զարդ։ И каждая женщина, которая присоединится к компании, получит такое украшение. Սա նշանակում է, որ որքան շատ կին միանա արշավին, ես ուզում եի իսկ Աննայի ասածը լինի, այսինքն մայրական սիրո դեմ հալվեն բոլոր փամփուշները, ու ուզեցի, որտեղ հասկացա, որ դա չի կարող լինի։ Այն ոգևորությունը, այն խանդավառված աչքերը, որով Արտակը պատում էր իր ստեղծած զարդերի մասին, թե որը որ զենքից է, որը ինչպես է իրեն հասել, դու մտածում ես մի զինվոր էլ, Արտակն է, իր ստեղծած զարդերով է պայքարում խաղաղության համար և պատերազմի դեմ, ու մարդկությանն ասում է, որ ամեն մի պայթած փամփուշտ, որը մարդու կյանք է խլել, կարող է դառնալ նաև զարդ, ինչքան սեր է դրել դրա մեջ, ինչքան սեր է դրել, այդ սերը հերիք է, որ ես սա կրելով վայելեմ, ուժեղանամ, հերիք է, որ շատ-շատ կանայք գրեն և ուժեղանան։ Հղկենք, իրան պերենք, մեր ուզած մագարտակին տարձնենք, նոր արդեն սկսենք իր այդ աշխատել, հանրակ դեպքում չի ելնի։ Այդպես։ Զենքը կամ նախկին զենքը կամ նախկին փամփուշտը այսօր խաչի խորհրդանշով է ներկայանում, խաչի խորհրդով է ներկայանում, որ խաղաղության խորհրդով է ներկայանում, չարի նկատմամբ հաղթանակի խորհրդով է ներկայանում, այդ է խորհուրդը։ Խաչը երբ որ կրում ենք, սա կենդանի քարոզչություն է, ոչ թե զարդ է, շատերի համար զարդ է, երբ որ խաչ են կրում, բայց երբ որ հոգևորականը խաչը կրում է և մանավանդ խոշոր լանջախաչ է կրում, սա խոսում է, որ ինքը
Պողոս Արաքյալի խոսքով աշխարհի համար մեռած է եւ Քրիստոսի համար խաչված է։ Երբեմն, երբ որ պետք է կրեմ խաչ, լանջախաչ, այո, կրում եմ Արդակի կողմից պատրաստված լանջախաչ։ Քրիստոնյան, երբ խոսում է խաղաղության մասին, դա միայն անդորրության չի վերաբերում եւ ոչ էլ հարևանի հետ պատերազմի բացակայության մասին է։ Նախ խաղաղությունը ներքին խաղաղությունն է, ներսից պետք է բխի եւ տիրապետի դուրս։ Իմ ծնողներս, եղնելով մանգավայժ ինժիներ, իրանք կարևորել են մշակույթը, իրանց համար շատ կարևոր դեր է խաղացել մշակույթը։ Իրանք փորձել են մեր մեջ լրիվ ուրիշ արժեհամակարգ դաստիարակել ու այդ արժեհամակարգի մեջը առանձնագի ու առանձնահատուկ տեղ է գրավել հոգևորը, այսինքն նյութականից կախված չեն եղել։ Ձեզ համար երկրորդական է այն հարցը, որ միշտ կուտան որպես առաջնային պատերազմող պետությունները, պատերազմը ինքը հասկանանք մենակ պետությունները, բայց իրականում ինքը այդպես չէ։ Իրականում այդ պատերազմը մենք ամեն օր մեր մեջ, մեր համար կա, մեր առաջ է, այդ մարդահրավերը մենք ունենք ամեն օր, պատերազմենքը որպեսի մարդ մնանք, պատերազմենքը որպեսի վիրավորենք, հանուն, ինչի պատերազմենքը որպեսի մարդկանց փորձենք չվիրավորել, այսինքն այս ամեն ինչը պատերազմ է, իրոք քո մեջ իր պատերազմն է, իհարկե, բայց էլի պատերազմ է, ինձ համար նույն բանն է։ Տարիներ առաջ պատահական սոցցանցում տեսա հոլովակ, որտեղ խոսում էր Արտակի զարդերի եւ առհասարակ իր գործունեության մասին եւ այն գաղափարը եւ միտքը, որը որ փորձում է որպես ուղերձ ներկայացնել իլուր աշխարհի դարձնել, եւ փորձեցի ճանապարհներ գտնել իր հետ հանդիպելու եւ ծանոթանալու։ Երբ ընտրվեցի որպես պատգամավոր եւ իմացա օրը, որ պետք է այդ օրը լինի իմ մանդատի ստանալու օրը, անմիջապես կապվեցի Արտակի հետ եւ խնդրեցի, որ հատուկ այդ օրվա համար ինձ համար զարդեր պատրաստի։ Գրեցի նաեւ ազգային ժողովի առաջին նիստի օրը։ Շատ կարևոր մի նախաձեռնությամբ հանդես եկանք, Արտակը մի օր առաջարկեց, որ ինքը պատրաստում է խաղաղության խաչ եւ շատ կուզի, որ այդ խաղաղության խաչը կոնկրետ ուղերձով ներկայանա։ Արդեն 1 տարուց ավել է խաչերը գտնում են իրենց տերերին։ Խաչերի հասցեատերերը այն մարդիկ են, ովքեր գիտակցում են ինչ բան է խաղաղություն, ովքեր ոչ թե խաղաղություն բարի դատարկ քարոզող են, այլ խաղաղություն բարի էությունն ու իմաստը կրողներ են։ Առավելագույն շատ հասցեատերերը այսպես կենթանի եւ զոված
հերոսներն են եւ իրենց ընտանիքները։ Ես որպես, այսպես ասած, այս նախաձեռնության կնքամայր, ինչպես Արտակն է ասում, եւ Արտակը որպես այս նախաձեռնության, այսպես ասած, մտքի, փիլիսոփայության, գաղափարի եւ նույն ժամանակ խաչի այդ զարդի ստեղծողը, գնում ենք եւ մեզ սպասում են այնտեղ։ Ցավոք, շատ լուրջ, շատ լուրջ մարդկային, հա, կորուստների հաշվին է տրված այդ խաղաղությունը։ Այ մենք էլ դեպի պետք է հասկանանք, որ այսինքն մենք էլ պետք է տեսնենք այդ կաբույտ երկինքը, հա, այդ խաղաղությունը մենք պետք է երտանք իր հետևից ու տեսնենք, թե ուտեղ է այդ խաղաղությունը, ովքեր են այդ խաղաղությունը ստեղծողները։ Ես բախտավոր կզգամ այդ հարցում, որ առիթ է ստեղծվել, որպեսզի ես կնանամ իմ խոնարհումս նաև այդ ձևով հայտնեմ։ Երկու տարի առաջ առաջին անգամ զարդ գնեցի Արտակից, ճիշտ ասած, նույնիսկ ես չգնեցի, տղաս գնեց իմ ծննդյան տարեդարձի կապակցությամբ, ինձ համար շատ անակնկալ էր, որովհետև առաջին անգամ եմ տեսնում զարդ, որը պատրաստվել է փամփուշտից, կրակված փամփուշտից։ Այս զարդը, որ ես կրում եմ, ինքը մանրանկարներ են, հայկական մանրանկարներ են, դրանցից է վերցված, եւ այս նշանակում է, այս սիմբոլը հեռացված արևներն են, երկու կտորի բաժանված։ Առանց կայինը չեմ տրե հենց մարկանց քերբարի կամ մարկանց անունի կամ մարկանց պաշտոնի մեջ, ծամայինքը կարևոր չէ, կարևորը գիտակցելն է, հենց այդ խաղաղության գիտակցումն է։ Գիտակցաբար եմ կրում, որպես խաղաղության կոչ, խաղաղության քարոզ։ Կրելով այն, ես ինձ համարում եմ հազարավորներից մեկը, ով ընտրել է պայքարի այս խաղաղության համար պայքարի այս ձևը։ Le ciel bleu sur nous peut s'écrouler, et la terre peut bien s'effondrer. Ես բախտ ունեցա երկելու 7 ֆերկ եկեղեցում 30 տարի անց խորագրով երկրաշարժից հետո, քանի որ ես ծագումով գյումրեցի եմ եւ ունեցել եմ, եթե կարելի ասել, վիշտ ցավ տարիներ առաջ, բախտ ունեցա երկել 30 տարի անց մեր եկեղեցում, եւ այդտեղ է, որ ծանոթացա նաեւ Արտակի հետ։ Այս չինգոից ինքս գա, կամ ինչ խեստով հրսա, կամ սիկ, ինչ Արտակի զարդերի մեջ ես զգում եմ էներգիա, զգում եմ յուրօրինակություն, զգում եմ տիրոջ կողմից անձ, ով կարողանում է արարել։ Ստեղծագործությունը, զարդը, ինչպես նաև ձայնը, պետք է կարողանաս ճիշտ ուղղությամբ ուղղորդել։
ես գրում եմ այն խաչը, որ փորձում եմ, փորձելու եմ խաղաղության կոչը, ձայնը, ճիչը առաշխարհ գոչելու։ Իր ստեղծագործությունները դա էներգիա է, այսինքն ես հիմա այստեղ եմ, որպեսզի վերցնեմ ատոմակայանից այդ էներգիան և մեկնեմ նորից Փարիզ։ Եթե կուզես իրան տեսնիս որպես զարդ։